Ninasmin դան լինելով գյուղատնտեսական շրջան բնակիչների հիմնական զբաղմունք անասնապահությունն է։ Բնակիչներին միշտ են մտահոգելը իրենց աջադրանքը եղան գնով վաճառելը։ 80 թետրի։ Ну вот литра ларимче, ларборели ժողովուրդը շատ է կուտան, ընդհանրապես հնա ճունին։ Մեկել անասուններում մեջ քանը շատ չէ ծանած, քիչ է բիդունս մեջ կաթը, ժողովուրդն է հնար ճունի, ինչ ենի։ Պանիր կենե վեճացնեգը մեկել մենա գուզար ճուզած տաբդի։ Իմի Բագդանովկա կուտան։ Ես եմ տեվի, նո ընդհանրապես կաթը տվել եմ 90 թետրով։ Ճիշտ է, ձեր չի տա, բայց մենա է ձեր չի տա, հասկացար։ Ժողովուրդը հնավորություն չունի, ուրուշ գործ չգա, վերջացել է, ես երկար ժամանակ ագրանում եմ աշխատել, նոր թե գարուն կաշին դրտե ինչ է բդելու ու ցանես, տենգես, ստանաս։ Ներկադրության բնակիչները կաթը վաճառում են 80-ից 90 թեթիով, սակայն ցան նույնպես չի գոհացնում բնակիչներին։ Եթե համեմատենք կաթի գին այլ ապրանքների հետ, ընդհանրապես կարող ենք ասել, որ գյուղացու աջադրանք արժեք չունի։ 80 թեթրի։ Մի բան ու համեմատենք ջերի հետ, ջերի գին չունի։ Մեկը տորում սոդայի գին չունի, որ 80 կապեկին կմանե թմի մի բանն է, ջուրն է։ Հնարավորություն չի կայ նորմալ, որ մեկ ոչխար նաղդի մեր դրությամ, մեկ ալ ոչխար է մերը կովի, կովերին հետը չի հարմարվան, նորմալ հազնում ենք ստիված։ Գյուղացին ինձնել հնարավորություն չունի, որ կաթը վաճառելու փոխարեն վերամշակի։ Շուկայում գյուղացու աջադրանքը կարող է ստվերում մնալ։ Անհրաժեշտ է ստեղծել հատուկ մեխանիզմներ, որ գյուղացին իր աջադրանքը բարձր գնով վաճարի։ 80 թեթրի են ներգայից, մինչև հետ մելարի մեր, իջել է 80 թեթրի։ Կաթը ընդհանրապես հաշվեր բորժումի գինը, ուրիշ ոչ, լիտրը բորժումը նա բերգլավին ավել է թանգը, կաստը լիտրը կաթը, չգա նման համագործակցություն, որ բիսի կարողանան կաթը հավաքեն մետ եղը, թանգ կենելով մենք վաճառենք, մեր գյուղացաբրուստը ինչ է, կաթ են էլ էժանգանով գործնենք, ավելի ճիշտ է, բայց չուգահում են բիսի վիճակ, որ հնարավոր չէ քու մետերքը վաճառես։ Ենտեղ արդեն ամեն ինչ սեփականաշնորված է, ամեն իրան բանն է, տերդորյանն է, և կան տեղացառը դրականները հոգիտ կհանեն, ձերքը ծերի կարնեն բան իր հետ։ Ամեն դեպքում ելնելով շուկայական մեխանիզմներից կարող ենք ասել, որ ապրանքի գինը որոշվում է շուկայից, ելնելով ապրանքի առաջարկից և վահանջարկից, իսկ գյուղացու աջադրանքը միշտ եղել է էժան։